Ձեր ելույթում բավականի մանրամասն նշեցիք ձեր իշխանության օրոք քանի դպրոցա կառուցվել, վերակառուցվել, քանի մանկապարտեզ, հիվանդանոց, ճանապարհներ կիլոմետրերով տարբեր տեսակի զբոսայգիներ եւ այլն։ Բայց մի կոնկրետ այս հարցի շրջանակներում մի կոնկրետ կարևոր խնդրի չանդարձակ։ Եվ կարծում եմ նաեւ հղելով ձեզ Հանրության համար բավականին նաև հետաքրքիր կլինի, որովհետև շատ ուղիղ առնչվում է մեր կյանքի որակին, մեր անվտանգությանը, մեր վաղվաօրվան, եւ կարծում եմ դուք ինֆորմացված պետք է որ լինեք 44-օրյա պատերազմի օրերից բավականաչափ ժամանակ է անցել, եւ կարևոր կլներ ասել, թե նույն ձեր օրինակ իշխանության օրոք հայ ժողովուրդը քանի մանկապարտեզ, դպրոց, հիվանդանոց, գյուղեր, քաղաքներ, քանի կիլոմետր ճանապարհ ներամայնքային, նաև միջպետական ուղղակի կորցրեց հայ ժողովուրդը ձեր իշխանության տարիներին։ Գիտեք, էլի, եթե դուք գտնում եք, որ ես կարծում եմ, որ մենք մեր որևէ կորուստ եւ որևէ ձախողում չենք թաքցնում, Եվ չենք էլ կարող թաքցնել ցանկության դեպքում։ Բայց ես քիչ առաջ ձեր եւ մեր ուշադրությունը հրավիրեցի մի փաստի վրա եւ իմիջայլոց ելույթում էլ այդ հանգամանքին ուշադրություն դարձրեցի։ Ի վերջո այն տարածքները, որի մասին դուք խոսում եք, ի վերջո այս տարածքները մեր պիտական տրամբանությամբ ում են դրանք պատկանել։ Եթե այդպես է, ինչպես դուք նշում եք, ես կարծում եմ, պետք է ի վերջո բացատրությունը լինի։ Ինչքան էլ նեղվեք դուք դրանից, եւ ես ցավում եմ, որ նման առիթ տալիս եմ, բայց ես չեմ ասում դա որևէ մեկին նեղություն պատճառելու համար։ Ես ասում եմ դա փաստերի հետ առնչվելու համար։ Լավ, ինչա Հայաստանի Հանրապետությունում ընդունվել օրենք, որտեղ արձանագրվել է որ շուրնուխի հարևանությամբ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Ինչի՞։ Մեկը բացատրություն լինի, դահլիճում ներկա շատ հարգելի մարդիկ կողմ են քվեարկել այդ օրենքին։ Հիմա եկել եք, չեք եկել, լավ եկեք, ես չեմ ուզում անձնավորենք, եկեք այս երևույթները մենք գնահատենք եւ հասկանանք։ Ես իմ ելույթում ասացի, որ մենք համակարգային պրոբլեմ ենք ունեցել։ Եվ շարունակում ենք ունենալ այս հարցերում, որովհետև մենք չենք կողնորոշվում, ի վերջո ինչ վերաբերմունք ունենք այդ ամենի նկատմամբ։ Այո, կորցրել ենք, կյանքեր ենք կորցրել, հազարավոր, եւ ես իմ ելույթում դրանց անդրադարձա։ Եվ ես խնդրում եմ հանկարծ չմտածեք, թե ես նման որևէ առերեսումից, Եթե կուզեք դուք դա մարտահրավեր եք համարում բառից քաղաքական իմաստով մարտահրավերից, որևէ մեղադրանքից փախնելու կամ խուսափելու նպատակադրում ունեմ։ Ես շնորհած շատերը ինձ քննադատում են դրա համար։ Ես ասել եմ, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ թվում ձեր ասացի համար որոշում կայացնեն, որ ինձ պետք է գնդակահարել, ես հլու կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Սրանում չկասկածեք։ Եվ մենք այդ բոլոր ձեր ասած օրակարգը ես չեմ ուզում ինքս մեջբերումներ անել ոչ թե նրա համար, որ խուսափում եմ դրանից, կարծում եմ ես դահլիճում պատշաճ չի։ Մենք այդ բոլոր օրակարգը, մեր առաջադրած օրակարգը, ձեր առաջադրած օրակարգը, մեր առաջադրած բացատրություններն ու ձևակերպումները, ձեր առաջադրած բացատրություններն ու ձևակերպումները, մեր առաջադրած վարկածները, ձեր առաջադրած վարկածները տարել ենք ընտրությունների։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին լուծել այդ հարցը, կայացրել է իր որոշումը։ Ես շատ ուրախ եմ, որ պարոն Ղազինյանը խոսելով ասում է, որ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության ժողովրդի հանգամանքը, ես խոսում եմ դուքով։ Սա շատ կարևոր ինստիտուցիոնալ մոտեցում է։ Հիմա ժողովուրդը կայացրել է այդ որոշումը,
Հիմա հաշվի եք նստում այդ որոշման հետ, թե չէ։ Կարող եք նաև հաշվի չնստել, բայց թույլ տվեք արտահայտել իմ օբյեկտիվ կարծիքը, դա դրանից ոչ մի օգուտ չեք ստանա, կներեք էլի, իմ գործը չի որոշել ձեր անելիքը կամ ձեր մոտեցումը։ Ես ուղղակի ներողություն խնդրելով այս հարցի վերաբերյալ կարծիք եմ արտահայտում։ Այո, շատ կորցրել ենք։ Արձագանք։ Ես կարծում եմ թվերը համեմատության մեջ շատ կարևոր էր, որովհետև այս ծրագիրը, որ ներկայացվել է, վերջում մենք ինչ-որ մի անգրվանից մի անգրվան պետք է հասնենք, եւ շատ կարևոր էր թե հասկանալ ի վերջո ինչ ունենք, ինչ ենք կորցրել, ինչ ենք ձեռք բերելու, որտեղ մենք նաեւ պատասխանատու ենք սերունդների առջև։ Իսկ մենք կորցրել ենք տարբեր հաշվարկներով 107 դպրոց, 23 մանկապարտեզ, 187 գյուղ, տասնյակ քաղաքներ եւ զբոսայգիներ եւ այլն։ Սա թվերի իմաստով գուցե մի քանիսը սխալվել եմ կամ գուցե եւ ճիշտ է, բայց կարևորը գիտեք նաեւ այն դրամաբանության, որ հնչեցրիք, դե շատ լավը հավաքվել ենք։ Եկեք մի օրենք ընդունենք, որ Շուշին, Հադրութը, նաև այլ տարածքներ, ինչի՞ չէ, մեր Բաղձալի, նաև այլ տարածքներ, որ հայկական են, ընդունենք այդ օրենքը, ավակվել ենք, այստեղ քվորում կա, բոլորս ստեղ ենք, նաև կառավարությունն է այստեղ, երկրի նաև իշխանությունները, այդպիսի մի օրենք ընդունենք, ավարտենք եւ այդ մեր բոլոր խնդիրների լուծումը այդ մի օրենքով ավարտենք, այսինքն ես ճիշտ է միջազգային իրավունքի մասնագետ չեմ եւ նաեւ ինձ թույլ չեմ տա այդքան շատ հաստատումներ անեմ, բայց այդ տրամաբանության ներքո եթե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կարող է այդպիսի օրենքներ ընդունել եւ դա բավարար է, որպեսզի համարվի այդ տարածքը հայկական եւ վերջ, հենա հավաքվել ենք, անենք այդ գործը, բայց ինչի ենք սպասում, ինչ ենք վիճում, անենք այդ բանը եւ անցնենք առաջ։ Շնորհակալ եմ հարցի համար, խոսքը բավարարության մասին չի, խոսքը քաղաքական դիրքորոշման մասին է, եւ այն ինչ որ ես ասում եմ, միայն օրենքի մասին չի։ Եթե ձեր ասած տրամաբանությունն է, ես ներողություն եմ խնդրում, ես չգիտեմ դուք որևէ կուսակցության անդամ եք թե չէ, բայց ես տեսնում եմ, որ դուք քաղաքական թիմի անդամ եք, առնվազն պետք է լինի բացատրություն, շատ լավ, այդ որ դուք թվարկում եք, այդ դուք ասում եք քաղաքներ են կորցրել, տարածքներ են կորցրել, դուք վերջին անգամ երբ եք այդ տարածքներում եղել, ինչ եք տեսել այդ տարածքներում, քանի միլիոն կամ միլիարդ դոլարի ներդրում է արվել այդ տարածքներում, Հայաստանի Հանրապետությունը բանակցային պատմության ողջ ընթացքում երբեք չի վիճարկել, որ դրանք հայկական հայաստանյան տարածքներ չեն, երբեք չի վիճարկել։ Այսինքն այդ տարածքների Ադրբեջանին վերադարձնելու անհրաժեշտությունը եւ անխուսափելիությունը երբեք որևէ իշխանության կողմից չի վիճարկվել։ Եվ ես սա մեկնաբանություն չեմ ասում, ես սա կարծիք չեմ ասում, ես սա ասում եմ փաստաթղթավորված իրողություն։ Եվ ես հասկանում եմ ձեր դառնությունը, եվ ես չեմ կարծում, որ այս դահլիճում կա որևէ մեկը, որ այդ դառնությունը չի կիսում։